Սասունի և Սերինեի ամուսնությունը հետաձգվել էր պատերազմի պատճառով, որոշել էին պսակադրվել աշնանը։ Ռազմական գործողությունների ժամանակ վիրավորված ու հրաշքով փրկված տղան երկար ժամանակ բուժվել է, առողջությունից հիմա չի բողոքում։ Շատ բան փոխեց պատերազմը, ավելի ամրացրեց իրա, դարը դժվար պահից հետո ավելի ամրացրեց, այդ դժվարությունը տեսնելով ավելի իրականացրեց։ Հետպատերազմական ծանր իրավիճակում երիտասարդները միայն պսակադրվում են եկեղեցում։ Ի սկզբանե ուզում էին, որ դա լինի Աստվածամոր Սուրբ Հովանի մարտաճարում։ Կարևորը տիրոջ օրհնությունն է, ասում է Սերինեն։ Ծանր փորձությունից հետո կրկնակի երջանիկ է, իրենց միությունն այլևս իրականություն է։ Դժվար ճանապարհն է անցանք միասին, սկսած հիվանդանոցի պահերից մինչ այսօր։ Իրա հետ միասին դժվար փուլերը անցանք։ Նորաստեղծ ընտանիքը կապրի սահմանամերժ դարձած Կարմիր շուկայում։ Փեսայի հայրը նույնպես վճռական է, պետք է գյուղում մնալ ու շեն պահել այն։ Դժվարությունները հաղթահարվում են համոզված են ավակները, բայց դրա համար կամ քուտ օգնություն է պետք։ Ոնց որ ես ազատագրել եմ, իրենք էլ ազատագրել են նորից այդ մեր հողերը։ Եվ բոլոր մեր զոհված տղաների, իրենց փառքի կենացը թող մեզ լավ լինեն, վիրավորներն էլ առողջություն են ցանկանում, բոլոր ծնողներն էլ Արցախի ժողովրդին համբերություն։ Եթե խաղաղություն լինի, ապա ամեն դժվարություն հաղթահարելու ենք իրենց համար։ Կօգնենք կանաչ ճանապարհում ցանկանում երեխաներին, Սասունին և Սերինեին, միշտ ուրախ լինին։ Մեր Արցախ աշխարհը սա մերն է, բոլորին սա։ Խաղաղություն լինի և վայելենք, մեր Արցախ աշխարհը վայելենք։ Արցախն ապրում է և կյանքն այստեղ շարունակվում է, իրենց պսակադրությամբ շշնջում են նորապսակները, հուսահատվելու իրավունք չունենք, գոնե հանուն նահատակված տղաների հիշատակի։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։